They know if hit it. In? Et Maxis kyanqa pargovnern en yurjan. Kstatsi drans tumner eli vor tagat pajar er tvel. Ձեզ զգացեք ինչպես ձեր տանը։ Ահա, բայց չմոռանաք, որ ռեստորանում եք ու հարսանիք եք եկել։ Լսեր տղա ջան, կարգին տղես, մի հատ դեմքի տարտայությունը փոխի, մի քիչ շփտա, հարսանիք ես եկել, ուրախացի։ Դավայ, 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 նստեցին, նստեցին, դավայ։ Դավայ, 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 դավայ։ Դու ես, դավայ։ Նստի։ Նստի, նստի, նստի։ Ու մի քիչ շփտա ասենց։ Շփտա, դավայ։ Դավայ, դավայ։